Երևանի ինտանուր իրավացության դատանի որոշմամբ այսօր կալանավորվել է սնանկության դատանի դատավոր Գևորգ Նարինյանը, իսկ ավելույշ հայտնի դարձավ, որ դատանը մերժել է սնանկության դատանի մեկ այլ դատավոր Արակուբանյանին կալանավորելու ազգային անվտանգության ծառայության միջնորդությունը։ Երկու դատավորներն էլ սնանկության դատանում նշանակվել էին հեղափոխությունից հետո 2018-ի օգոստոսին, թե ինչ դեպքերի առնչությամբ են հարուցվել քրեական գործերը, հայտնի չէ։ Գևորգ Նարինյանի փաստաբան Մհեր Հակոբյանն ազատությամբ նույնը միայն տեղեկացրեց իր աշխանյալը ողադրվում է քրեական օրենսգրքի միանգամից 4 հոդվածով Փոստնյական լիազորությունները չարաշահելուն դրդելու կամ օժանդակելու փողերի լվացման ապօրինի հարստանալու եւ հայտարարգրերում կեղծ տվյալներ ներկայացնելու կամ հայտարարագրման ենթակա տվյալը թաքցնելու համար նարինյանը ողադրանքը չի ընդունում արակուբանյանն էլ ողադրվում է Փոստնատար անձի կոմից իր փոստնյական դիրքը ծառայության շահերին հակառակ օգտագործելու կամ ծառայողական պարտականությունները չկատարելու հյու համար։ Նաևս իրեն առաջադրված մեгаդրանքները չի ընդունում։ Փոխանցեց նրա շայերի ապշպան կրոնเวล Գրիգորյանը։ Փաստաբանը ազատությանը հայտնեց, որ իր պաշտպանյալի մեгаդրանքը կապված չէ Գևորգ Նարինյանի գործի հետ։ Ըստ Գրիգորյանի, կապն այն հանով է, որ աջուրտի անհված բնականը, որը եղել է Կուբանյանի վարույթում, ձերքեբերել Նարինյանի մօրաքրոջworth-ին։